Nori. Petrosyan Lyanna. Artsakh. Nivarkyan zhogov. Hamazhogovertakan sharmanian. Men Artsakh nen ka zernavian. Kashtavets vosh te nra hamar vor men kichaki chein aveli yerkar aystegh vstel. Bats martuma khaga veratsel. Yer zhamanaki panach chuv. Այսինքն մենք կարող ենք ընդհանրապես 5 րոպե օգնել փակել ճանապարհ կոնկրետ այդ տարածքով այդ պահին անցնող մարդկանց ու դիրասեկելու համար այն ավետի մասին, որը այս պահին տիրում է Արցախում եւ որին ցավոք սրտի անտեղյակա մեր հանրությունը։ Սա հանրային իրազեկման ակցիա է, որը նաեւ ինչու՞ չէ ճնշման հանրային ճնշում պետք է ճշմարտ գործիք պետք է դառնա հասարակության վրա, որպեսզի հասարակությունը վերջապես արթնանա եւ այն մարդիկ, ովքեր գնում են Միասնիկյանի արձանի մոտ, գնում են ազատության հրապարակում են կանգնում եւ իրենց բողոքի ձայնն են բարձրացնում համայն աշխարհի առաջ, որպեսզի այդ մարդիկ քիչ չլինեն, այդ մարդիկ 120,000 պլյուս ոչ թե 5,000 լինեն, այլ 50,000 լինեն։ Այսինքն մեր նպատակը հենց դա է, որ մարդիկ իրազեկ լինեն, տեղյակ լինեն ու կան միանան մեր համաժողովրդական շարժմանը։ Ենթադրություններ անելու ժամանակը չէր, ճիշտ ասած, պարզապես մենք այսպես ասած մեր իրազեկման նաև ինտերնետ օնլայն տիրույթում իրազեկում արեցինք, որ լինելու է այսպիսի ակցիա, մարդկանց խղճիներ, մարդկանց ուղակի կամքներ, ոչ մեկին չենք պարտադրում, չենք պարտավորեցնում, ստիպում, ուղակի մեր խաղաղ իրազեկման ակցիան իրականացնում ենք աջակցություն Արցախի եւ որպեսի մեր տեղաբնակները պարզապես տեղյակ լինեն, որ այս պահին 120,000 մարդու կյանքի իրավունք ամբողջությամբ խախտված է բոլոր միջազգային նորմերին համապատասխան։ Իսկ կառավարության պատվաստում եք գնալ, երբ եք գնալու, որտեղ օրինակ որոշ ընդդիմադիրներ են, հա, իրենց բացակայությունը պայմանավորում են այդ հանգամանքով, ասում են հասարակական չեն պայքարում, ի վերջո Արցախ-Ադրբեջանի կազմում տեսնող իշխանության ներկայացուցիչն է փողոցում անցնող մարդը, գուցե անտարբերություն ցուցաբերի, որովհետև չի տեսնում հասարակական նաև պայքար։ Ի վերջո ինչի՞ չեք գնում կառավարության մոտ։ Հիմա ես այդ հարցին երկու հատվածով երևի կպատասխանեմ։ Նախ ասեմ, որ մենք մեր պահանջը եւ Հայաստանի Հանրապետության կառավարությանը եւ ԵԱՀԿ Մինսկի համանախագահող երկրներին եւ ԵՄ-ի երկրներին ներկայացրել ենք հստակ մեր կոչ հայտարարությամբ։ Այսինքն, երբ Միասնիկյանի արձանի մոտեղ է ունեցել մեր առաջին հանրահավաքը, հենց այդ ժամանակ մենք կոչ հայտարարությամբ ենք հանդես եկել, որի ընթացքում արդեն հստակ բոլոր ուղություններով ներկայացրել ենք մեր պահանջները։ Այս փուլում մենք բավարարվել ենք դրանով։ Մեր հետագա գործողությունները արդեն հետագան ուշացած չի։ Ոչ, ուշացած է երևի 7 ամիս։ Հա, բայց նաև ես ձեր մյուս հարցին եմ ուզում պատասխանել, որ ժողովուրդը գուցե իր դերը չունի, ոչ ներողություն, բայց ես հակառակը կարող եմ ասել, որ հենց ժողովուրդը ունի ամենամեծ դերը։ Եթե այսօր հրապարակում 70 մարդիկ ասեն գնացեք, Նիկոլ Փաշինյանից կարող եմ ես ասել, ես այդ հարցին պատասխանել եմ արդեն, որ մենք մեր հստակ պահանջները Հայաստանի Հանրապետության կառավարությանը ներկայացրել ենք։ Եթե կարիք լինի, մենք կարող ենք նաև այդ պահանջները ձեզ փոխանցել։ Ադրբեջանի տեսեք, ես հիմա կպատասխանեմ։ Արցախը այս իրավիճակում հայտնվեց 20 թվականի պատերազմից հետո։ 20 թվականի պատերազմից հետո Արցախը հայտնվեց կամաց-կամաց, հայտնվեց ծանր, հետո մի փոքր ավելի օղակը սեղմելով հասավ այդ ծայրահեղ ծանր վիճակին։ Եվ Լաչինի միջանցքը, որը 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակող համաձայնագրով պետք է ծառայեր իր նպատակին, պարզապես ադրբեջանցիների անօրինական քայլերի արդյունքում Արցախը հայտնվեց շրջափակման մեջ։ Այսքանը ես այս պահին բավարարում եմ այսքան հարցերի պատասխանելով։ Ներողություն, այսքան է։
Thank you.